Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ, տիկնայք, պարոնայք, աղջիկներ, տղաներ, կանայք և տղամարդիկ, չեք զգում, որ իմ խոսքի մեջ միջին սեր գոյություն չունի, այսինքն մեր հայ լեզուն, մաշտոցյան լեզուն, ինքն իրա մեջ բնականություն ունի. Այսինքն, ուրեմն այն խախտումները գենետիկորեն, ես հիմա ձեզ կապացեմ, որ դա գենետիկորեն խախտումը և այդ մարդիկ հիվանդ են ուղակի և բուժելու կարիք ունեն։ Եթե ես հիմա ասեմ, հարգելի ոստիկաններ, եթե ես հիմա ասեմ, որ ես Նապոլեոնն եմ, կամ Ալեքսանդր Մակեդոնացին եմ, ինձ կտանեք բուժելու, ճիշտ է։ Իսկ եթե տղամարդ ասում է, որ ինքը կին է, բուժման կարիք ունի թե ոչ։ Իսկ թվա ոչ մեկը չի ուզենա, որ իր երեխան այդ ծանր ճակատագրին արժանանա։ Ոչ մեկ, դուք էլ բացառություն չեք։ Ուրեմն մեզ համար ինչն է ամենակարևորը, այդ հիվանդները եղել են, կան ու կլինեն, բոլոր բնության մեջ, բոլոր օրենքների մեջ կան բացառություններ, դա բնական է, բայց այդ բացառությունների միջոցով փորձել մի ազգի, որը որ թավշյա հեղափոխություն է արել, ցույց էլ տվել, որ ինքը ուզում է ստեղծել ազգային պետություն, որ ուզում է ազգային ավանդույթների հիման վրա աշխարհին տալ բարություն, մշակույթ, այդ ազգը ոնց պետք է քանդվի, մենակ ու մենակ Սորոս, Մորոս, չգիտես ինչ անունների տակ, ովքեր որ մեծ գումարներ են խաղաստում, որպիսի ոչ մի երկրում նման բան տեղի չունենա։ Գլոբալիզացիային ասում, հասկացան, որ գլոբալիզացիան չի լինում, որ ազգերը իրանց դեմքը պետք ունենա։ Հիմա ամբողջ Եվրոպայով գնում է հակառակ պրոցեսը, ազգային պետություններ ստեղծել է, հիմքը ժողովրդի դա է, բարոյության հիմքը դա է, իրար մեջ ճիշտ հաստատվելու, ճիշտ հարաբերություն ունենալու հիմքը դա է, արմատներն են, իսկ մենք ամբողջ աշխարհին միշտ առաջինը ցույց ենք տալիս, ինչ է նշանակում կուլտուրա, մշակույթ, ընտանիք, պետություն, ցավոք որ վատ բաներ ենք փորձում ցույց տալ, այսինքն դա ցույց են տալի բացառությունները։ Հիմա ու մենք գործ ունենք, բավականի լուրջ հակառակորդի հետ, եթե քաղաքապետարանին չի համոզում մեր այսօրվա քանակ, ասենք որ մենք ընդամենը կազմակերպությունների օրիզներով ենք այսօր հանդիպել, ուզում ենք առաջ քաշենք հետևյալ խնդիրը, պարոն Նորընտիր քաղաքապետ, ձեզ խնդրում ենք և պահանջում ենք, պահանջելու պես խնդրում ենք, խնդրելու պես պահանջում ենք, քանի դեռ օրենքով չի սահմանափակված լպիրշությունը Հայաստանում, խնդրում եմ ընդունեք որոշում, որ Երևան քաղաքը, որը մենք համարում ենք ամենայն հայոց մայրաքաղաք, ժպիտների, կուլտուրայի մայրաքաղաք, այսօր հենց որոշվի, որոշում կայացի, որ քաղաքի տարածքում սորոսական, հասկանում ես, միջոցառումներ չեն կազմակերպվելու, թող գնան ուրիշտեղ, սարերում միտեղ մանգան, ինչ վերաբերվում է լրագրողներին, խիստ պահանջում ենք լրագրողներից, չփորձվեք հանգարց, այդ ամեն ինչը լուսաբանել, եթե հանգարց իրանք փորձեն դանել, լուսաբանելով դուք փորձում եք, ուրեմն հայ ժողովրդի 99.5%-ին կես, մյուս կես տոկոսի հետ բախման ենթարկեք, այդ որ մի խելոք բան ասում են, ոչ մի լրագրող չի գալիս, իսկ երբ որ մի հիմար բան պետք է տեղ ունենա, հազար հոգով հավաքում ենք, ուրեմն ես երկու խնդիրները շատ կարևոր են,
որոշում, որ Երևան քաղաքում չպետք է այդպիսի բան տեղի ունենա, պարտադիր քաղաքապետարանի որոշում, դա դժվար չի անել։ Եվ վերջ, շատ բան ասելու ուղղակի այսօր չէ, եթե կարիք կլի, որ դուք կուզենաք տեսնեք ամբողջ Երևան քաղաքը քաղաքապետարանի առջև խնդրող, պահանջող, որ այդպիսի բան չլի, մենք դա կկազմակերպենք։ Շնորհակալություն։